Ամերիկի շերտեպուլի շտատապիս դախմարեպիս նիշլոբազի է սավորս դղես երթյանովա նացանորը մոզրավովիս ծավրապմա սոպլշի ինդիշի։ Պրիպինգի գեջապարիձեմ թամրգորձայեմ դա գորի Սակրապուլոս դեպուտատման բեկա գորչիլավամ ամ ինտերես է պիս դա ամ Կյն ախլավ դգավար շինդիսի սաջարո սկոլիս ծին, դա դկու են խետավոտ գա ռեմոնտաբուլ սկոլաս, դա էրդ հրամե մինդավ ծալսախատուվա, էս ռեմոնտի, դա պինանսեպուլի է, ամերիկելի խալխի սմի է, ամերիկելի Ամ թոտխմետ միլիարդչի իրատքմահոնդամ նիշնոլովանից էլ իկնեմա սուստատ չվենի շույլեպիս գանատլեպիստույս։ Կարդուլ ոցնեպաց արմուատգենց էրթադեր ծինաղովասրոմ Սակարթոլով գաց էուրիանդես Եվրոպիս կավշիրշի դա սարգեպլով չույն գույնդա է սիկետեպի, չույն գույնդա իսկետիլ դղեովա, չույն գույնդա իս խելպասեպի, իս պենսիեպի, ծխովրեպի, սիզ դոներ ոգորից արիստ Եվրոպիս կավշիշի։